Արտուր Դադային ու Ռիմա տատին ապրում էին մեր գյուղի առաջին տանը։ Ես նրանց հետ նույն հարևանությամբ էի ապրում, բայց չգիտես ինչու հիշում եմ նրանց 6 տարեկանից։ Իմ առաջին տեղեկությունները սիրո մասին եղել են նրանք։ Մեծ տուն ունեին, լողավազան, որը հիմնականում չէին օգտագործում, զավոտ օղի քաշելու համար, որը ամենաշատն էին օգտագործում, ու նստարան կանաչ դարպասների դիմաց, որի մասին այս պատմությունը։ Ես ուղակի մի օր տնից դուրս եկա, մեր կարմիր դարպասներից դուրս նայեցի ասֆալտի կողմից եկող ավտոմեքենային, ու երբ փոշին նստեց գետնին, ուղակի երևացին Արտուշ Դադային ու Ռիմա տատին։ Նրանք շատ հետաքրքիր նստում էին այդ նստարանին ու շատ հաճախ լռության մեջ խոսում էին իրար հետ։ Հա, իսկապես խոսում էին։ Ու հետաքրքիրն այն է, որ գյուղում ամեն ինչ փոխվում էր, բացի այն նստարանից, որտեղ նրանք են նստած։ Երբ Հադրութից գալիս էին գյուղ, եթե մեքենայով էին լինում, իշտ ձեռքով բարևում էին նրանց, իսկ եթե ոտքով էին լինում, կանգնում էին ու ժամերով խոսում էին։ Իմիջայլոց պապաս էլ էր օգտվում այդ ձավոդից, Արտուշ Դադայի հետ միասին օղի էին քաշում, իսկ ես մամայիս հետ առաջին ջիրադայի արանքում նրանց ուտելիք էի տանում։ Դեռ Ռիմա տատին էլ ուտելիքը ավելացնում էր, ու բոլորս միասին նստում էինք սեղանի շուրջ, ու Արտուշ Դադայի միշտ խմում էր, ասում էր. «Եկեք խմիկ, լավ առիթներավ, ես լավ արաղը խմելի կենացը»։ Ու վերջում ասում էր. «Տիա, չէ՞ սրփուհի»։ Իրեն բնորոշ շեշտադրությամբ։ Արտուշ Դադային ու Ռիմա տատին ունեցան 3 երեխա. Գարիկը, Բորիկը և Լենան։ Արտուշ Դադայը շատ կոկիկ տղամարդ էր, կոկիկ հագուկապով ու կոկիկ սանրվածքով, իսկ Ռիմա տատին միշտ գլխաշորով էր, ծաղկավոր գլխաշորով։ Գարիկի հետ ես գալիս էի Երևան, ու ամբողջ ճանապարհին անդադար խոսում էի, ու ուրախանում էի, որ կար մեկը, ով ինձ լսում է։ Իսկ Բորիկը, երբ գալիս էր գյուղ, ինձ դիմում էր. «Իսկ ուհի, թագուհի, տիրուհի»՝ ամեն ինչ, բացի սրփուհուց։ Արտուշ Դադային ու Ռիմա տատին հիմա Երևանում են, իսկ մեր գյուղը հիմա դատարկ է, ու նստարանն է դատարկ։ Բայց ես վստահ եմ, որ նրանք երկուսով տեղ են գտել հաստատ նստելու համար, որ երևի առաջին անգամ նկատում են, որ իրար նման են ժպտում, ու երևի նորից լռության մեջ հիշում են լողավազանը, որը ամենաքիչն էր օգտագործվում, զավոդը, որը ամենաշատն էր օգտագործվում, ու նստարանը, որի մասին էր այս պատմությունը։ Երևի թուրքերը կմտնեն կանաչ դարպասներից ներս, բայց այդպես էլ չեն հասկանա, որ տան ամենահարուստ մասը կանաչ դարպասների դիմաց դրած նստարանն էր, որտեղ նստել է կոկիկ հագնված Արտուշ Դադայը, ծաղկավոր գլխաշրով Ռիմա տատին, որ այդ նստարանը ինձ համար եղել է սիրո խորհրդանիշ, որ այդ նստարանին նստել են նրանց 8 թոռները, ու ծոռները դեռ պիտի նստեին։